Ai sov, cu Saul am pimiciți, chiere fume, te iunaca sub hacii creșană, vorbesi nranov, hafteng, anoren, creșnamu. Sireli avatațial, uiren, e mie mai ter. Cristosi, rașa par, arutian, tonițe do, Iisun oren, șarunac, մեր եկեղեցում Սուրբ խորաններից խաղաղության հետ մեկտեղ բաշխվում է Քրիստոսի հարության բարի լուրը։ Կյանքի տոնախմբման, կյանքի հավիտենական հաղթանակի ավետիսը Քրիստոս հարյան մեռելոց։ Սիրելիներ, ամեն տարի Սուրբ Զատին հաջորդող 5-րդ Իրակի օրը Հայաստանյայց առաքելական Սուրբ Եկեղեցին նշում է 4-րդ տարում 351 թվականին Երուսաղեմում տեղի ունեցած Տերունի Սուրբ Խաչի երեկման տոնը, որն այս տարի Եղեցիկ զուգադիմությամբ համընկել է Հայոց ցեղասպանության մեր Սուրբ Նահատակների հիշատակի օրվա հետ։ Եվ այսօր մեր պարտքն է օրտնաբանել, հիշել և զուգորդել այս երկու իրողությունները, մեր մտածումները սևեռելով Խաչի մեծագույն խորհրդի, հրկագործության խորհրդի և ամեն մարդու իր խաչը կրելու անհրաժեշտության գիտակցության։ Եթե մեկը կամենում է ինձ հետևել, թող ուրանա իր անձը, վերցնի խաչը և գա իր հետևից, ասում է մեր Տերը։ Կյանքի առաջնորդող և ներքին խաղաղության այլ ճանապարհ չկա, բացի Խաչի ճանապարից։ Քրիստոնեության պատմության ողջ ընթացքում Խաչի իմաստը նույնը եղավ աշխարհի բոլոր քրիստոնյաների համար, մասնավորապես մեր ժողովրդի համար։ Մեր պատմության ընթացքում Խաչի խորհուրդը անբաժան մնաց մեր ժողովրդի կյանքից, հավատի ու հայրենյաց բոլոր մարդերում։ Խաչն ու նրանով սրբակոչված մեր հավատը պահեց, պահպանեց ու վերընձյուղեց մեր ժողովրդին, դառնալով մի իմանալի կամուրջ մահվանից դեպի կյանք տեղափոխման։ Հայոց ցեղասպանության հասարսուրբ օրերին արդեն սրբադասված մեր նախնիկ հակառակ անասելի, աննկարագրելի զրկանքների, խոշտանգումների, հալածանքների, բռնությունների իրենց նախնյաց կտակին հավատարիմ ընթացան ամենակեցույց Խաչյալի հետևից և պատարակվելով ազգային Գողգոթայի գերագույն սեղանի վրա միացան Քրիստոսի աշակերտյալների խմբին։ Նահատակվեցին վասն հավատով և վասն հայրենյաց, որովհետև մեր գոյությունը, մեր պայքարը, մեր ամբողջ գիտակցությունը հիմնված է երկու այդ իրողությունների վրա՝ հավատքի ու հայրենասիրության, հավատքի ու ժառանգության։ Այսօր, սիրելիներ, մենք ոգեգոչում ենք նրանց հիշատակը ոչ թե հոգեհանգստյան պաշտոն կատարելով, այլ հավատական օրհներգության։
Եվ խնդրում ենք նրանց բարեխոսությունը, զորացնում ոգևոր կրոնական վերապրումները։ Սիրելիներ, քրիստոնեությունը նահանջի կրոն չէ, քրիստոնեությունը պայքարի կրոն է, հաղթանակի կրոն է, չարի ու բռնության դեմ մարտնչելու կրոն է։ Աստվածի լավագույն հոգայությունը արտահայտվեց բոլորովի վերջերս հերոսական Արցախ աշխարհում 2016 թվական դարձյալ ապրիլ ամիս հերոսական օրեր գրվեց մեր պատմության մեջ, շնորհիվ անմտքում տաճարի ոգի ունեցող մեր զինվորների նվիրումի ու հայրենասիրության։ Սիրելիներ, ևս մեկ անգամ ապացուցվեց, որ դարեր շարունակ հայը հարության հավատով է ապրել ու ստեղծագործել, շինացրել իր կյանքը և հավատարիմ նախնյած ավանդության ընթացել է խաչալի հետևից, ինչպես հյուրեր երուսաղեմացին է ասում, դավանում եմ խաչը, քանսի գիտեմ հարությունը։ Սիրելիներ, սա մեր ոգու պատմությունն է, հայի ոգու կուշը, որն արտահայտվում է հավատի զորության։ Ոգեհեն այս ուժի մեջ է հայ ժողովուրդը գտել իր փրկությունը, գտել իր հավերժության, կենսունակության գաղտնիքը։ Եվ այս ուժի դիմաց չի կարող կանգնել թշնամու ոչ մի չարուժ, քանզի մենք հարության տիրոջ ապավինած ապրում ենք մեր կյանքը, զորանում այդ հարության հույսով ու լավատեսության և հաղթահարում մեր կյանքի բոլոր նեղություններ ու դժվարությունները։ Ուրեմն սիրելիներ, եկեք զինվենք Սուրբ նահատակների օրինակով մեր կյանքի փորձությունները հաղթահարելու ճանապարհին, մեր բարի պատերազմը մտենք պահելով մեր հավատքը, այնուհետև սպասենք արդարության հարած մսակին, որ Տեր ինքը արդար դատավորը կտա բոլոր նրանց, ովքեր հավատում են իրեն։ Վերստին դարդալով Սուրբ խաչի Երևան տոնի պատմությանը, հիշենք, որ այն զարմանահրաշ մի խորհուրդ ունի ևս իր մեջ։ Սուրբ խաչը Երուսաղեմի երկնակամարում երևում է ձգվելով Գողգոթայից մինչև Ծիթենիած լեռը։ Գողգոթան Քրիստոսի խաչի ճանապարհի գագաթն էր, իսկ Ծիթենիած լեռը այն վայրը, որտեղից համբարձվեց երկինք մեծագույն խաչագիրը, ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Եվ այս աստվածային նշանը ևս մեկ անգամ գալիս է հաստատելու, թե խաչի ճանապարհը հավերժության ճանապարհն է, հավիտենական կյանքի ճանապարհը։ Սիրելիներ, խաչի զորության գիտակցությունը գեղեցիկ ուսադրող մի գիտակցություն է։ Ամեն մարդ իր կյանքում իր պարտականության հանդեպ ունեցած պատասխանատվության գիտակցության չափով կրում է այդ խաչը։ Այդ խաչը տանում է դեպի Գողգոթա, որտեղ իր կյանքով և մահվան, իր ապրումով
զողության մի դի կարողանալ արդարանալ, սրտել և աշանանալ հավիտենական երանության հարկին։ Սիրելիներ, ուրեմն եկեք միասնավար կնդրենք հայոց ցեղասպանության մեր սուրբ նահատակների, մեր դորոյա բկաների բարեխոսությունը աշխարհի խաղաղության, մեր սահմանների, մեր երկրի անարդության և մեր ժողովրդի բարով, ապահով հուշեր կյանքի համար։ Իսկապես նրանց բարեխոսությունը մի բերդ է անարիկ, որին չի կարող տիրել ոչ մի չար ուշ, ոչ մի թշնամիտ, ոչ մի ոսով։ Թող Քրիստոսի հրկարար խաչը և սուրբ նահատակների բարեխոսությունը լինեն ամենքիս հետ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից. Amen.